Սթիվեն Սփիլբերգի հիմնադրած ամերիկյան խոշորագույն անիմացիոն կինոստուդիայի DreamWorks-ի թողարկած միայն 27 ֆիլմերը ամբողջ աշխարհում 11 միլիարդ դոլարի եկամուտ են ապահովել։ Հայտնի անիմացիոն ֆիլմերից են Շրեքի բոլոր սերիաները, որոնք ի դեպ բոլոր ժամանակների ամենաշատ եկամուտ ապահոված 50 ֆիլմերի շարքում են։ Ընկերության արտադրանքն արժանացել է Օսկար, Էմի, Golden Globe մրցանակների։ DreamWorks-ում այժմ ամենամեծ քննարկումները ծավալվում են նոր թողարկված Turbo-ի շուրջ։ Ի դեպ, եվրոպական 10 երկրներում այն արդեն ռեկորդներ է սահմանել։ 135 միլիոն դոլար արժողությամբ ֆիլմից ամբողջ աշխարհում ակնկալվում է 578 միլիոն դոլարի եկամուտ ստանալ։ DreamWorks-ի պատասխանատուները Գլենդելի քաղաքային իշխանությունների հետ հանդես են գալիս նոր եզակի նախաձեռնությամբ։ Պետական եւ մասնավոր հատված համագործակցության արդյունքում նրանք ակնկալում են բնական աղետների, մասնավորապես երկրաշարժի ժամանակ կորուստները հասցնել նվազագույնի եւ համատեղ իրականացնել աշխատանքներ, որոնք միտված կլինեն անվտանգ համակարգերի հզորացմանն ու այլ միջոցառումների իրականացմանը։ Հարավային Կալիֆոռնիայում այն իր տեսակի մեջ եզակի նախաձեռնություն է, և մենք ուրախ ենք իրականացնել ամբողջ աշխարհում հայտնի DreamWorks Animation ընկերության հետ։ Մենք համատեղ աշխատանքի արդյունքում ուսումնասիրություններ կիրականացնենք և այն տարածքներում, որտեղ անհրաժեշտ է, կուժեղացնենք անվտանգության միջոցառումները։ DreamWorks-ը կթույլատրի ստուգել ողջ շենքը, ինչպես հայտնի է, յուրաքանչյուր տարի քաղաքային իշխանությունների կողմից իրականացվում է շենքերի անվտանգության գնահատում։ Որպես Գլենդելի քաղաքապետ, ուրախ եմ հայտարարել, որ DreamWorks-ը առաջին հաստատությունն է, որտեղ այս ծրագիրը իրականացվում է, ապագայում այն կընդգրկի նաև այլ հայտնի ընկերությունների։ Արմինե Ամիրյան, Ռոբերտ Խաչատրյան, Արմենիա Ռուսանկերություն, Միացյալ Նահանգներ։